Բարի օր։ Բարի օր, բարի օր։ Անունս Մխո է։ Մինաս։ Արուժան։ Մխո։ Մակար են ասում։ Շատ հաճելի ծանոթություն էր։ Դե մի ասեք տենամ, ստե ով է քնում։ Ես։ Դե ուրեմն ախպերս, էս անկողնյակդ կհավաքես, որ սրանից հետո ես եմ ստե քնելու։ Աստեղ կուզես քնես։ Անպաճույճ։ Իսկ կերի ուրիշ տեղ քնես։ Ուրեմն տղնյակներին այսօր ասեցի, չեմ ալարի ոչ դալարի, մի հատ է ձեր համար կկրկնեմ։ Ես մի բանը, որ 3 անգամ ասում եմ, բեսամբ ներվայնանում եմ։ Չէ, մի ներվայնացի, աբջան, հարց չկա, էլի դու ստեղ քնես, պրոստը կուզեի իմանայ էլի, էդ ինչ որպես երկար մտածեցիր ու որոշեցիր, որ ստեղ պիտի քնես։ Ա, հարցդ միանգամայն տրամաբանական է ու կհնչի նույն տիպի տրամաբանական պատասխան։ Տենց եմ ուզում։ Հարց չկա, Քաջիկ ջան, մի հատ էս տեղաշորը հավաքեք, Վարդանյանին ասեք, թող մի հատ թազա տեղաշոր տա, էս մեր ախպոր համար։ Ա, էս գարդերոբի մեջի թաշախուստերնդ կհավաքես, ընկերնյակ։ Ինչ իջնյակ։ Ընկերնյակ։ Ընկեր էլի, նույն ընկերն է իմ էքսկլյուզիվ վերջաբանույթով։ Հա, հա, լավն է։ Քաջիկ ջան, նա ինչ կենես։ Ախպերնյակ, կարող է ինձ է սպասում, որ հելնեմ։ Օ։ Չեք թողում էլի, մատ մի քիչ թինգվի, ծինգվի։ Ասենք, սովածեց, մովածեց, ինձ իշ կա։ Լավ հարց ես տալի, ախպերս։ Կարելի է մի քիչ ծամել, ծամծմել, էլի։ Իե, բա շուտ ես։ Ռոման ջան, մի հատ բան արա, Ջամշենց ասա, թող ժարիտ մարիտ գցեն, հեսա գալիս ենք։ Եղավ, Մակար ջան։ Հələ ստոպ։ Դրա անունը ի՞նչ է։ Ռոման։ Ոնչի կանոց։ Դրան ասա, մի հատ կոֆե բերի, հետո նոր ժարիտը։ Հա? Կոֆե։ Մակար ջան, դու իսկականից կոֆեի նայելը, կոֆեն ինչ եղավ այդ կոֆեն, այ մարդ։ Ուշացավ, ինչ եղավ։ Մխո ջան, իսկ դու կոֆեն ինչ կսիրես, օրինակ, ժիվոյ երկի տակ, թե լռության մեջ։ Ինչ ես երգում որ։ Ըստ ճաշակի։ Գցենք Սելին Դիոն կարող ես քաշես։ Սելին Դիոն կուզես, հա։ Դե հա կոֆեի հետ է այդում էլի։ Վարուշ ջան, դու մտածես Սելին Դիոնից ինչ պիտի երգես, որ այս մարդը կոֆեի հետ հասկացեր։ Դե հելնեմ, հելնեմ մի քիչ մաքրություն շնչեմ, մինչև տեղերը գցվի։